Դավիթը եւ մնացած տղաները, սրբազանները, ընտրված այլ համայնքապետեր այս քաղաքական հայացքների համար հետապնդվում են։ Ուրեմն զավեշտալի է լսել իշխանական քարոզիչների այդ էժանագին պնդումները, որովհետեւ անկեղծ խոսանք, Հայաստանում դնում ենք մի կողմ իրավիճակ։ Աշխարհում չկա մեկ երկիր, որտեղի իշխանությունը ընդունի, որ կա քաղբանտարկյալ։ Բելառուսում հարցնեք, Հյուսիսային Կորեայում հարցնեք, Ադրբեջանում հարցնեք, Թուրքիայում հարցնեք, ոչ մի բռնատեր, ավտորիտար կառավարիչ կյանքում չի ասի, որ կա քաղաքական բանտարկյալ, եւ այդքանով կընդգծի, որ այո, քաղաքական բանտարկյալներ կան։ Եւ Հայաստանում անկախ նրանից, թե ով ինչ է պնդում կամ ով ինչ է ծլվլում կամ հա մեկը ինչ որակի լապշա է այդ օրը եփում ու կախում մեր խեղճ հայրենակիցների ականջներին, ցավոք սրտի Հայաստանը դասվում է այն երկրների շարքին, որտեղ կան քաղաքական բանտարկյալներ։ Եռակի զավեշտալի է, որ այստեղ այդ ամենը տեղի է ունենում Եվրոպայի խորհրդի տարածքում, Եվրոպայի խորհրդի անդամ հանդիսացող երկրի դատաիրավական համակարգի ձեռքերով։ Դավիթի գործը ոտքից գլուխ քաղաքական է։ Ով որ կասկածում է, բայց ունի ենթադրենք առողջ բանականության նշույլներ, եթե նոր տարվա ալկոհոլը եւ բուդը ամբողջությամբ չեն սատկացրել իրանց գլխուղեղի գորշ բջիջներին, ապա կարող է հետեւյալ հարցի պատասխանով ինքը որոշում կայացնել։ Դավիթը քաղաքական բանտարկյալ է, թե չէ։ Առաջինը, ինչու 18 թվականին վերագրվող դեպքերի հետ կապված Դավիթը նստեց 25 թվականին, 7 տարի լուրջ, ինչպես կասեր իմ նախագահ իրոք, հա, 7 տարի հետո պետք է նստեր։ Երկրորդ հարցը, ինչու, եթե կարող էր Դավիթը դատվել այդ հոդվածով, ենթադրենք պետք է դատվի մինչև 6 տարի ժամկետով, այդ դեպքում ազատ կարձակվեր, իր վրա կտարածվեր ամնիստիան, իսկ 6 տարի 3 ամիս ժամկետով դատվելու դեպքում դուրս չի կարող գալ բանտից։ Էդ էլ է պատահական լուրջ։ Երրորդը, արդյոք Դավիթի գործը չի ակտիվացել այն ժամանակ, երբ որ Դավիթը համաձայնեց, համարձակվեց, արիություն ունեցավ լինելու Հանրապետական կուսակցության, իսկ 4 ամիս ուշացումով միացյալ խորհրդարանական ընդդիմության վարչապետի թեկնածու։ Էդ էլ է զուգադիպություն, հա։ Այդտեղ էլ ասում են դիտավորյալ արեցին, որ հետո ներկայացնեն։ Դե կներեք, հենա ինձ կներկայացնեն, ես այդ բանը քաղաքական բանտարկյալ էլ ես եմ եղել, տնային կալանքի տակ։ Դավիթս չնեղանա, լավ, էդի կարելի էր այդ հարցը, այդ լավությունը կոպիտ ասած վարչապետ ներկայացնելու ուրիշ մարդկանց վրա էլ նաև անել, էլի։ Դա այդպես չի աշխատում։ Այսինքն ոչ մի հիմնավորում, որ փորձում են այդ իշխանական քարոզիչները կամ իշխանության ղեկը զավթած դատաիրավական համակարգի պատասխանատուները բերել, չի դիմանում քննադատությանը։ Նորից կրկնեմ, եթե նոր տարվա խոզի բդի յուղը եւ ալկոհոլը չի սպանել իրենց գորշ բջիջների վերջին խմբաքանակը, որ գուցե միտեղ ուղեղի ծալքերում մնացել է, ակնհայտ է, չէ, որ Դավիթի եւ մնացած բոլորի պարագայում, ասամ, Դավիթի առիթով ենք մենք հավաքվել, բայց ուզում եմ սա հստակ շեշտենք, մենք միայն Դավիթի համար չենք հավաքվել, ամեն նմանատիպ ակցիա լինի, Նարեկենց դատը, սրբազանների դատերը, դա ազատությունն է բոլորի համար եւ ամենակարևորը, ինչպես Հանրապետականը եւ Սերժ Սարգսյանը մեր եզրափակիչ տարեվերջյան ուղերձում ռոլիկում ասացինք, այս տարի ազատություն երկրին, որովհետեւ այս տղերքը անազատ են, որովհետեւ երկիրն է անազատ։ Եւ այս հարցերը փոխկապակցված են։ Ոչ մեկ չմտածի, կներես Զար ջան, որ սա պրոստը լոկալ ակցիա է, մենք եկել ենք ընդամենը քաղաքական բանտարկյալների համար ենք պայքարում։ Ոչ, սա ընդդիմության, հասարակության առողջ հատվածի, պետական ազգային ուժերի պայքարի շարունակություն։ Այո, Նիկոլը փորձում է մեզ տրոհել, ջլատել, բերել դատարանների դռները, հայատներում հավաքվենք, որպեսզի հրապարակներում չհավաքվենք, օքեյ, բայց դրանից երկրում կուտակած դժգոհությունը չի պակասում, չէ, երկրում բոցկլտող ջղայնությունը անարդարությունից չի պակասում։ Ուզում ես տրոհի ըստ կուխնյաների, մեկը այդ գումարային ծավալը դժգոհության շատ մեծ է։ Ոնց է արտահայտվում եւ ոնց է արտահայտվելու։ Զար ջան, ակնհայտ է մի բան, եթե էներգիան չես կառավարում կամ եթե էներգիան չի ուղղորդվում, ապա այն ունակ է ցբխել։ Օրինակ, եթե լեռնային գետ է, այդ վժժալով իջնում է ձնհալից հետո, եթե չես կարգավորում, առաջանում է ավերածություններ, առաջանում են սողանցքներ, առաջանում են ջրհեղեղներ եւ այլն։ Իսկ եթե կառավարում ես, դառնում է պիտանի, էներգիա արտադրողը։ Նույնը քաղաքական էներգիայի մասին է։ Այո, այսօր գուցե ընդդիմությունը որպես միացյալ ատոմակայան չի, այս էներգիան չի կարողացել կամ դեռ չի ուզում կամ դա առանձին հարց է։ ուղղորդել մեկ ուղղությամբ, բայց այս էներգիաները չեն պակասել, չէ։ Մենք գիտենք, որ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո մեր երկրում կուտակած զայրույթը ոչ միայն չի պակասել, այլ ամեն անգամ ավելանում է եւ մի տեղից պորթելու է։ Հայաստանը վերջի վերջո աֆղանական կաթսա չէ, կաստրուկեկը կան, չէ, որ ձգում ես, որ հանկարծ չպայթի։ Մենք աֆղանական կաթսա չենք ուզբեկական փլով պատրաստելու համար, մենք երկիր ենք, որը հաստատ տալու է պորտի հետ։ Լավ չի, որ դա պորթվի։ Ասածս դա է, որ այո։ Իսկ ինչի կամ ում դիմաց էս բոլոր քաղբանտարկյալները, Դավիթ Համբարձումյանը եւ մյուսները ազատ կարձակվեն։ Այսօր իշխանությունը կիրառում է պտտվող դռների քաղաքականություն։ Դա առաջինը Կարեն Վրթանեսյանն էր փորձագետ նկատել։ Դա ի՞նչ է նշանակում։ Այդ պտտվող դռները հյուրանոցների կամ մետրոների հիշում եք, մեկին թողում են, մյուսին բռնում են, հա։ 2 տարուց ավել ես էի նստած, ինձ այդպես ասած թողեցին ուրիշ հսկողության ներքո, ուրիշ մարդկանց բռնեցին։